Insomma, Siru Navchik Bar, Chokta Gorzenk, Jef Hargenk, Markans. Warte, wie da kann um. Petschi, Lenz Hoskov. Petschi, wolle wir Meki Hoskov Hossel. Stach Profisanalisma Petka, Parzel Makardaki Papanel, Siru Navchik Hunder Anelov. Du Profisanalisma Check Papanum. Check, es ist Chemon Tunum da, Wolpes Kompliment. Warte, Batsi. Inche? Չէ, ես իրականում ուրախացել եմ, որ տենց բան եղել է, որտեվ ազգային ժողովում լուրջ քննարկում ա եղել, ու դա հուսով եմ, որ մեծ փոփոխություններ կբերի Հայաստանում, որ ապագա կին պաշտոնյաները նույն խնդիրների առաջ չկանգնեն։ Չէ, ես չեմ վիրավորվել։ Չէ, ես իրականում ծիծաղացել եմ մի քիչ, անավանդ որ Արմ Քամեդիում էլ էին ոնց որ հետաքրքիր բան պատրաստել։ Չէ, չեմ վիրավորվել։